Դերասան Գևոր Գրիգորյանը, որ պատերազմի առաջին օրվանից մեկնել էր պաշտպանելու հայրենիքը, իր Facebook-յան էջում գրառում է արել։ Նա գրել է հետևյալը. Մի նկարել, ես ունենամ այստեղ, երկու բառել ավելացնեմ, կկրենք թե չէ, չգիտեմ, բայց ԵԿՄ աջապնյակի տղերքի մասին դեռ կլսեք։ Հրապարակված լուսանկարին գից գրել էր Գևորգը։ Հիշեցնենք, որ Գևորգը նաև մասնակցել էր 44-օրյա պատերազմին։